Հրապարակ թերթը գրում է վարչապետի կնոջ Աննա Հակոբյանի կողմից հիմնադրված Իմ քայլը հիմնադրամին 2020-ի պատերազմից հետո արված հանգանակություններն էականորեն նվազել էին։ Իսկ վերջին շրջանում կրկին խոշոր չափերի դրամական փոխանցումներ են արվել, չնայած դրանց մեծ մասը անանուն է։ Հիմնադրամին գումարներ են փոխանցել անհատներ Արմեն Ղազարյանը 5 միլիոն դրամ, Ալբերտ Պողոսյանը 25 000 դոլար, Ղևոնդ Էմյանը 5 միլիոն դրամ, Ներսե Սիմոնյանը 5 000 դոլար։ Հայտնի չէ, թե ովքեր են այս մարդիկ և ինչ նկատառումներից ելնելով են վարչապետի կնոջ գրասենյակին փոխանցում։ Հակոբյանի հիմնադրամին 10 միլիոն դրամ է փոխանցել նաև Աղթալայի լեռնահարստացման կոմբինատը, որը պատկանում է 2013-14 թվականներին Սյունիքի մարզպետ եղած Վահե Մաքսիմի Հակոբյանին 100% բաժնեմասով։ 10 միլիոն դրամ է փոխանցել նաև Աննար ՍՊ-ն։ Անցած տարվա նվիրատուների թվում մի քանի արտառոց անուններ էլ կան։ Օրինակ, Հնդկաստանում Հայաստանի դեսպանությունը 2022-ին 2 փոխանցում է արել մոտ 3000 դոլարի չափով։ Անհասկանալի է, թե պետական բյուջեից ծնվող դեսպանությունն ինչու է բարեգործություն անում։ Եվս մի արտառոց փոխանցում, կենտրոնական բանկը 2 միլիոն դրամ է փոխանցել Իմ քայլը հիմնադրամին, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է արտակարգ իրավիճակների նախարարությունը դեռևս 2 ամիս կշարունակի գոյություն ունենալ, մինչև ներքին գործերի նորաստեղծ նախարարության վերջնական կազմավորումը չավարտվի։ Թերթի տեղեկություններով քաղաքացիական պայմանագրի ներսում արդեն խոսակցություններ կան, որ վարչապետը արտակարգ իրավիճակների նախկին նախարար Արմեն Փամբուխչյանին կտանի կառավարություն, որպես իր խորհրդական, մինչև նրա համար նոր առավել հարմար պաշտոն կգտնեն, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, չնայած ազգային ժողովի նախորդ նիստի օրերին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողներին ասել էր, որ իշխող քաղաքացիական պայմանագիրը չի պատրաստվում Սեդա Սաֆարյանի լիազորությունները դադարեցնելու հարցով դիմել սահմանադրական դատարան, սակայն ազգային ժողովի ընդդիմությունը, մասնավորապես Հայաստան խմբակցությունը, այդ հարցով սահմանադրական դատարան դիմելու նախագիծ է ներկայացրել խորհրդարան։ Նախագծի ներկայացման համար հիմք է ծառայել փաստաբաններ Արսեն Բաբայանի և Սոս Հակոբյանի համատեղ դիմումը ուված ազգային ժողովի խմբակցություններին, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, Հայաստանը լրտեսական ծրագրեր կիրառող երկրների շարքում է։ Հայաստանի կառավարությունն իր ընդդիմախոսներին հետևելու համար լրտեսող ծրագրեր է կիրառել։ Այս մասին վկայում է նաև Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպության կողմից 3 հրապարակված Ազատությունն աշխարհում 2023 տարեկան զեկույցը։ Զեկույցում նշվում է, որ լրտեսող ծրագրերը օգտագործվել են մի շարք երկրներում, այդ թվում Հայաստանում, ծրագրողների, այլախոհների և իրավապաշտպաններին թիրախավորելու համար, գրում է թերթը։ Thank you.